ուրիշ եղանակի չենք դիմում։ Բացառապես, բայց պետք է մի քիչ էլ փոխադարձ վստահություն լինի։ Եթե ինչ-որ բան եմ ասում, խաբել են, չէ, բայց ես ասում եմ, չէ, չեն խաբում, չէ։ Եթե ուզում եք, որ ձեր նկատմամբ վստահությունը դրական լինի, վերաբերմունքը դրական լինի, պահանջների, չէ, դե հիմա մարդիկ գալիս են, հասնում են ձեր տունը, դուք չեք ուզում մի քայլով գոնե ցույց տաք, որ հարգում եք իրանց քայլը։ Հիմա ձեզ ես ավելի շատ եմ հարգում։ Էնի հասկացա, հիմա որ դուք եք գալիս, շատ ավելի ճիշտ ու գեղեցիկ է։ Մենք իրանց լսել ենք երկու անգամ, գնացել ենք հանդիպման, իրանց քայլը հարգելով, բայց իրանք քայլ չեն արել։ Իրանք ուզեցել են մեզ խաբել, մենք իրանց էլ չենք հավատում։ Հարգել են գալիս ձեր գործին։ Ես ճիշտ է, ես չեն հարգել։ Եթե հարգեին ձեզ, բոլորը, մենք իրանք ոչ մեզ են հարգում, ոչ ձեզ են հարգում։ Պարոն գնդապետ ջան, մի հատ բան ասեմ էլի։ Մենք մեր պաշտոնական պարտականությունները մի պաշտոն է, կատարում ենք, մենք հասարակական կարգ ապահովել ենք, անվտանգությունը ապահովել ենք, որևէ մեկի մազը չի ծռվել։ Մենք ձեզանից շատ շնորհակալ ենք։ ЧՏՊ-ի արդյունքում նկատի ունեմ, էլ ուրիշ բան, բացի այդ, ասում եմ ընդամենը, այս քայլը, ձեր կողմից կատարվող քայլը, որ հիմա դուք բացեք այս ճանապարհը, ընդամենը 10 րոպեվա Մենք ձեր ասած քանի քայլ արեցինք, պարոն Գնդապետ։ Ոչ մի ինչ քայլ։ Ասացիք բացեք, բացել ենք։ Հա, բացեցինք այդ ճանապարհը։ Հասկացա, շնորհակալ եմ դրա համար։ Մենք էլ ենք ձեզին շատ բանի համար շնորհակալ։ Դուս են գալիս, դուս են գալու։ Դե 15 րոպեն եք։ Հեսա մի քիչ խոսանք, մի քիչ խոսանք 15 րոպե։ Մենք ձեզ գիտեք ինչքան ենք հարգում, պարոն գնդապետ, դուք, որ ես ամեն տեղ եմ տեսել, Եվ ձեր ծառայությունը, իրանք 3 ժամ առաջ շուտ կգնան։ Ես կարամ Հիմա դիմանա։ Մենք գործ չունենք, դուք բանը գործ չունեք։ Ես բանը գործ չունեմ։ Իրանց գործի մեջ։ Չէ, դուք էլի ավելի հետաքրքիր ծառայություն եք։ Անվտանգություն կա, ճանապարհային երթևեկության կանոնները, խնդիրներ կան։ Առաջարկում եմ, որպեսզի ընդհանուր համ վերաբերմունքը, համ ոստիկանության նկատմամբ վստահությունը, համ ամեն ինչը ճիշտ կառուցվի, ընդամենը կարելի է, մի 5 րոպեվա պատմություն է, Մեր երկրում գիտես ամենալավ բանը որն է, որ մենք մինչև վերջ ոստիկանությանը վստահենք մինչև վերջ։ Վստահում ենք, եթե չվստահենք, Իրանք 20 րոպե ժամանակ չունեն գալու։ Գալիս են։ Գալիս են, այս ոնց 4 ժամ գնացել, գալիս են, միտեղ չեն հասնում։ Չէ, չի երևում, ճամփի մեջտեղ։ Բոլոր դու ասիր ճանապարհին է։ Ինչքան սպասենք, որ Պարոն Ազիզյան, մենք բոլորս իջել ենք, որ իրանց դիմավորենք, բարձրացնենք վեր։ Հա, թող մի քիչ հետո տրանսպորտային միջոցների զորությունը թույլ չի տալի ավելի արագ գալ։ Եղվածից 10 կիլոմետր է 20։ Դե հարցրացեք հան ժամանակ, ինչքան ժամանակ Դուք որ 10 րոպե չէ, 10 րոպե շատ է, որ ինքը հասնես, թե 4 ժամը սպասում է ժողովուրդ, իրանք ժամանակ չունեն, 20 րոպե գալու է, տալու ես վերջացնել։